Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի տան մոտ տեղի ունեցած արյունալի միջադեպի հետևանքով վիրավորված Արտակ Բուդաղյանի պաշտպանական կողմը անհիմն չի համարում այն հրապարակումները, որ դեպքի պահին Սուրիկ Խաչատրյանը ոչ թե քնած է եղել, այլ եղել է տան պատշգամբում։ Հիշեցնենք, հունիսի 2-ի միջադեպից անմիջապես հետո նախկին մարզպետի առաջին արձագանքը եղել էր այն, թե եթե քնած չլիներ, ինչպես ինքն էր ձևակերպել, Արտակին թշնամու համար պահած զենքով գլխից մի 20 հատ էլ ինքը կշարեր։ Զինդատախազ Գևորգ Կոստանյանն էլ հունիսի 2-ի միջադեպից 3 օր անց հայտարարեց, որ Սուրիկ Խաչատրյանը դեպքի վայրում չի եղել։ Սակայն վերջին շաբաթներին Արտակ Բուդաղյանի հոր Էմիլ Բուդաղյանի հետ հարցազրույցների ֆոնին լրատվամիջոցներում սկսեց շրջանառվել այն վարկածը, որ գործող մարզպետը դեպքի պահին եղել է պատշգամբում և նույնիսկ կրակել է։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը Ազատություն ռադիոկայանի հարցինի պատասխան Բուդաղյանների փաստաբան Հայկ Ալումյանը այսպես արձագանքեց այդ հրապարակումներին. Այդ հրապարակումները այնպես չի, որ բացարձակապես օդից վերցրած։ Ես կարող եմ ասել, որ քրեական գործում կարող են լինել նաև այդպիսի տվյալներ, ես շատ չեմ ուզում բացեմ փակագծերը, թե ով կարող է տվյալները հայտնացնել քննությանը, չի կարելի ասել, որ դրանք բացարձակ օդի մեջ են և ոչ մի հիմք իրենցտեղ չունեն։ Չի կարելի նաև ընկնել մյուս ծայրահեղության մեջ և այնպիսի հիմա հայտարարություններ անել, որոնք որ կասկածի տակ կդնեն որևէ մեկի առողջության կանխարգելքը։ Մեր հաջորդ հարցին, թե դեպքը պատկերող տեսանյութի իր պնդմամբ չմոնտաժված տարբերակը արդյոք նման կասկածներ հարուցում է, փաստաբանը պատասխանեց, որ եթե ինքն ասում է տեսանյութը մոնտաժված է, ապա նկատի չունի, որ չմոնտաժված տարբերակում պատշգամբ է երևում և վրան Սուրիկ Խաչատրյան։ Այնուհանդերձ Խաչատրյանների կողմին օգնելու նախաքննական մարմնի միտումը փաստաբանը ակնհայտ է համարում։ Նախաքննության ընթացքը նա գնահատեց անբավարար, հայտարարելով, որ նախաքննությունն ընթանում է զինդատախազ Գևորգ Կոստանյանի ի սկզբանե նախանշած ճանապարհով։ Կոստանյանը, հիշեցնենք, տան վրա զինված հարձակում էր որակել կատարվածը։